Երկրորդ նախագահ Մարտի 1-ի գործով գլխավոր մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանին առավոտյան վիրահատել են Իզմիրլյան բժշկական կենտրոնում։ Կենտրոնի գլխավոր բժիշկ Արմեն Չարչյանն ազատությանը փոխանցեց, վիրահատությունը բարեհաջող է անցել։ Թե ինչ խնդիր ունի Ռոբերտ Քոչարյանն առայժմ հայտնի չէ, բժշկական կենտրոնից չեն հայտնում, ասում են անձնական տեղեկություն է։ Այդուհանդերձ օրեր առաջ Մարտի 1-ի գործով նիստին ընդառաջ երկրորդ նախագահի որդին Լևոն Քոչարյանն ասաց, որ իր հայրը լուրջ խնդիր ունի։ Սահմանադրական կարգի տապալման առանձնապես խոշոր Հապերով կաշառք ստանալու մեջ մեղադրվող Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանն ազատությանը փոխանցեց։ Երկրորդ նախագահը դեռևս բժշկական կենտրոնում է։ Իսկ թե կմասնակցի Քոչարյանը Մարտի 1-ի գործով հոկտեմբերի 15-ին նշանակված նիստին, թե ոչ, Ալումյանը չի հստակեցնում։ Գիտեք, պարզվում է, որ հաջորդ նիստ ամսի 15-ին է նշանակել։ Մենք կարծում ենք, որ այդքան շուտ չի դնի նկատի ունենալով Սեյրան Օհանյանի արտասանում մեկնելը։ Եթե ամսի 15-ին չեմ կարող ասել, դա արդեն բժիշկները պետք է ասեն, ընդ որում իսկ ելնելով դինամիկայից է սպահին երևի անգամ իրանք չկարողանան ասել։ Այնուամենայնիվ Ալումյանն ասում է, վիրահատությունը Քոչարյանի խափանման միջոց կալանքին խոչընդոտ չի հանդիսանա։ Մինչև այս պահը մեր մտքով անգամ չէր անցել։ Փաստաբանական խումբը վիրահատության պատճառով երկրորդ նախագահի խափանման միջոցը փոխելու միջնորդություն ներկայացնելու միտք առայժմ չունի։